հարգելի ներկաներ, ամենասկզբում ասեմ, որ մեզ համար, հայ ազգային ճակատի անդամների, ես կարծում եմ մեր բոլորի համար, շատ կարևոր օր է այսօր, քանզի այսօր հիմք է դրվում նոր հարթակ արտահայտվելու, ինքնարտահայտվելու, համախմբվելու, ազգային գաղափարների շուրջ վերականգնելու, հետևողական աշխատանքներ իրականացնելու, ազգային ավանդույթների վերականգնման, զարգացման և տարածման գործընթացում։ Այդ իսկ պատճառով մեր անհանգստությունը և ուրախությունը հավասարազոր են իրար, քանզի մենք շատ պատրաստական ենք ծառայելու ձեր հետ միասին Հայաստանի Հանրապետությանը, հայ ազգին։ Հարգելի բարեկամներ, և ինչպես նախապես հայտարարել էինք, այսօր հավաքվել ենք այստեղ հայ ազգային ճակատ հասարակական կազմակերպության հիմնարկեքի արարողությանը և այդ առիթով կազմակերպված մամուլի ասուլիսին, որի համար հայտնում ենք մեր խորին շնորհակալություն կազմակերպության բոլոր բարեկամներին, մեր հյուրերին և իհարկե զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներին։ Տեղեկացնեմ, որ ազգային ճակատ անունով կազմակերպությունը ստեղծվել էր 2020 թվականի հուլիսին և այստեղ այս դահլիճում սեպտեմբերի 8-ին հավաքվել էին նրա նպատակները և խնդիրները։ Այսօր կազմակերպությունը ներկայանում է նորովի, նոր անվամբ, նոր խնդիրներով ու նպատակներով, քանի որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի նկատմամբ թուրք-ադրբեջանական սանձազերծած պատերազմի հետևանքով Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի առաջ ծառացել են լրջագույն մարտահրավերներ։ Հավելեմ, որ կազմակերպության հիմնարկեքի այսօրը ևս ունի իր խորհուրդը և պատահական չէ, որ այսօր հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու տոնացույցով նշվում է Վարդանանց տոնը, մենք գիտենք, որ 5-րդ դարում Վարդան Մամիկոնյանը, նրա համախոհները ոտքի ելան պայքարելու, մարտնչելու հայոց հայրենիքի, հավատքի, ընտանեկան սրբությունների ու ամատույթների համար։ Եվ այսօր Վարդանանց տոնին մենք հավաքվել ենք հայ ազգային ճակատ հասարակական կազմակերպության հիմնարկեքի հանդիսավոր արարողությանը, հավատարիմ լինելով նրանց ուխտին ու դավանանքին և բարոյական իմաստասիրությանը։ Ես կփորձեմ շատ հակիրճ այս պահի ներկայացնել հայ ազգային ճակատի նպատակները։ Խնդրեմ ձեր ուշադրությունը։ Առաջին, հայոց ազգային գաղափարաբանության ձևավորմանը և ազգային ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական և իրավական պետության կերտման նպաստելը։ Ազգային պետության կերտման, ազգային ծրագրերի և ազգային նպատակների իրականացման համար հայոց ազգային բնավորության, ինքնության, հիշողության և գիտակցության, մտավոր հոգեկան և բարոյական ներուժի զարգացմանը, համախմբմանը և ամբարմանը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության և հայկական սփյուռքի միջև կապերի ամրապնդմանն ու փոխհարաբերությունների արդյունավետ զարգացմանը նպաստելը։ Երրորդ, Հայաստանի Հանրապետության և հայկական սփյուռքի, ինչպես նաև հայոց բարեկարգությունը ու հարաճադիմությանը նպատակամիտված ազգային ծրագրերին աջակցության ցուցաբերումը։ Չորրորդ, ազգային արժեքների և ազգային գաղափարների, այդ թվում համամարտկային ու միջազգային նշանակության և հայաստանյան սուրբ եկեղեցու դավանության ու ավանդույթների պահպանմանը, տարածմանը, հանրահռչակմանը և զարգացմանը նպաստելը։ Եվ հինգերորդ, Հայաստանի Հանրապետության և հայ ազգի նկատմամբ միջազգային բարենպաստ վերաբերմունքի ձևավորմանը նպաստելը։ Սա հակիրճ մենք ներկայացրեցինք մեր նպատակներից կախված, նպատակների կետերը վստահեցնեմ, որ շատ են, կանոնադրությունը մենք ունենք, ընթացս մենք ձեզ կներկայացնենք բոլոր այն դրույթները, այն հիմնախնդիրները, որ մենք արծարծում ենք և փորձում ենք այս նոր կազմակերպությունով մենք բարձրացնել, ընթացս մենք ձեզ կներկայացնենք։ Իսկ այս պահին ուզում եմ սիրով ողջույնի համար խոսքը փոխանցել հայ ազգային ճակատ հասարակական կազմակերպության հիմնադիր ղեկավար Գևորգ Գևորգյանին։
Բարև ձեզ, ողջունում եմ բոլորիդ ու շնորհակալություն եմ հայտնում բոլոր ներկաներին, բարեկամներին մեր, ընկերներին, որ ներկայ գտնվում եւ զանգվածային լրատվող միջոցներին։ Գիտեք, ամեն անգամ սենց խոսելուց հասարակական կազմակերպությունների ոլորտում համատացում ես ինչ պետք է խոսես եւ ինչի մասին պետք է խոսես, որովհետեւ կարելի է մտածել, որ պրինցիպի մենք խոսում ենք ամենամեն ինչ ու շատ հաճախ սկսում ենք կրկնվել, որտեղ այն մտքերը, որը մեզ տանջում է, դրա մասին մենք տարբեր առիթներով անընդհատ բարձրաձայնում ենք։ Բայց իրականում մենք ունենք կարևորագույն վտանգ, պետականության վտանգ, պետականության կործանման եւ մեր հայ տեսակի վտանգ։ Եվ այս վտանգը տարբեր հարթակներով, տարբեր ձևերով, տարբեր տեխնոլոգիաներով մեզ կարողացան բերել ու պարակտել։ Առաջի պարակտումները գնաց միլիտարիզացիա գաղափարներով, պարակտումները գնացին հին ու նորերով, սև ու սպիտակներով, կուսակցական եւ անկուսակցականներով, եւ այսօր ես շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ, որ մենք կարողանում ենք ցույց տալ հասարակական կազմակերպության հիմնադրման ժամանակ, որ մենք բոլորս միասին ենք, որովհետև մեր նպատակները բոլորիս ազգային եւ պետականության, ազգի եւ պետականության շուրջ է, որ չկա մեր ազգում հին ու նոր, սև ու սպիտակ, չկան մարդիկ, ովքեր մտածում ու անհանգստանում են երկրի ու պետականության համար, իրենք կարող են համարվել հին կամ նոր, որովհետև գիտեք, հայ ազգային ճակատ, վերնագիրը հետաքրքիր է, անվանումը կարևոր է, բայց չի կարող լինի ազգային գաղափարաբանություն եւ ազգային ծրագրերի իրագործում կյանքի կոչում, եթե երկրի ղեկին ապազգային իշխանությունը։ Ինչքան դու ցանկանաս հասարակական կազմակերպությունը ինքը իր կանոնադրությամբ եւ ամեն ինչով քաղաքական չի բնականաբար, բայց դու չես կարող զերծ մնալ այդ ամենից, եթե մենք խոսում ենք ազգային գաղափարաբանությունից, որտեղ այսօր ոտնահարվում է մեր ազգայինը, որովհետև ամեն ինչ արվում է, որպեսզի մենք մեր տեսակը չլինի։ Եվ դրա համար այսօր այս կազմակերպության կարևորությունը մենք գտնում ենք, որ ինքը իր տեսակով պետք է վեր լինի քաղաքական, ապաքաղաքական, այսինքն կուսակցական գաղափարներից վեր։ Ինքը չի կարող պետականաշինության գործում, անմիջական գործ ունենալով կապ չունենա քաղաքական գործընթացների բնականաբար, առավել ևս իմ պարագայում։ Բայց իր ամբողջ ծավալն ու գործունեությունը պետք է վեր լինի բոլոր տեսակի կուսակցական եւ բոլոր տեսակի այն խանգարող գաղափարներից, որը խանգարում էր մեզ համախմբելու։ Հայ ազգային ճակատը ինքը իրենով մի կառույց չի, որը սպասում է բարեկամների։ Ես կոնկրետ ինքս ասում եմ բոլորին, ով մտածում է մեր երկրի ու պետականության համար ու ինչ որ պատճառներով խանգարում են իրենց ինչ որ հարթակներում ներկա գտնվել, որովհետև ամեն դեպքում այդ տեխնոլոգիաներով իրենք տրվել են, որ սա կուսակցականանեցա, դուք ասեք, ով է ուզում միանա, մենք փոքր ձնագնդիկը, կոնկրետ մենք կգանք ձեր մոտ։ Մեզ պետք չի, որ դուք գաք, մենք չենք ուզում, որ դուք գաք, մեր էգոն չեմ ուզում, որ խանգարի մեզ միասնությանը։ Մեր էգոն չի կարող խանգարի, որովհետև մենք ենք պատրաստ գալու յուրաքանչյուրի մոտ ու ասելով միասին գնանք այն մյուսի մոտ։ Ձնագնդիկի նման գլորվելով գնանք մյուսի մոտ, գլորվելով գնանք մյուսի մոտ, որովհետև մենք մեր պետականությունից, մեր երկրից
մեր հող ու ջրից ավելի կարևոր ոչինչ չունենք։ Ես ուզում եմ հասկանանք, մենք կարևոր բոլորս հասկանանք մի բան, որ այսօր մենք կորցրել ենք մեր հողը։ Մեր հողը մեզանից ստանում են, մենք ծառն ենք։ Մեր հողը մեր արմատներն են։ Մեր հողը մեզանից ստանում են, արմատները չորանալու է, պտուղը ոչնչանալու է։ Մենք ունենք պայքար մեր երկրի, մեր պետականության, մեր հողի վերականգնման, մեր արժանապատվության վերականգնման։ Երբ որ մենք խոսում ենք ազգից, հայ ազգային, ազգը դա գիտակցությունն է, դա մշակույթն է, մեր տեսակն է, որը ոտնահարվում է, որը ամեն հնարավոր ճանապարհներով, բոլոր տեխնոլոգիաներով փորձում են մեզ համոզեն, որ դա արդեն հին է։ Չէ, մեր ազգայինը հին չի։ Մեր արմատները հին չեն։ Մեր արժանապատվությունը հին պատմություն չի, մենք ունենք այդ արժանապատվությունը, որովհետև մենք ապրում ենք։ Մենք ուզում ենք, որ վաղը մեր օրը իրապես անվտանգ լինի։ Մենք ուզում ենք, որ լավ ապրենք մեր երկրում, ուրեմն մենք պարտավոր ենք մեր պետականության համար պայքարելու յուրաքանչյուր ոք, յուրաքանչյուր հայ, ով հասկանում է, որ իր երկիրը կործանվում է, ինքը պարտավոր է կանգնի երկրի պաշտպանության գործում։ Յուրաքանչյուր հայ, անկախ իր տարիքից ու սեռից, ինքը պետք է լինի զինվոր, ծառայի երկրին ու պետականությանը։ Ու այս հայ ազգային ճակատի հիմքում նստած են լինելու հիմնական գործունեությունը լինելու է եւ պայքարը պետականության համար, եւ պայքարը մեր հողի համար, եւ ամենակարևորը ազգային գաղափարաբանություն։ Եթե նկատում եք մեր դրոշի եւ մնացած, մենք չենք փորձել բերել նոր բան, մենք ուզում ենք մեր ակունքներն ու մեր արմատները բերել։ Սա 1918 թվականին Մխիթարյան միաբանության կողմից առաջարկված դրոշներ Հայաստանի Հանրապետության առաջին հանրապետության։ Չկա ազգային գաղափարաբանություն, եթե չկա հավատքը։ Սա մեր թագավորություններն են։ Մենք քրիստոնյա ենք, իրապես քրիստոնյա, մեր հավատքով, մեր տեսակով։ Մենք հեռացանք Աստծուց, դրա համար այս խնդիրների մեջ ելանք։ Աստված սերը։ Մենք խոսում ենք ազգայինից, դա սերն է։ Եթե խոսում ես երկրիցը, դա սերն է։ Խոսում ես հողիցը, դա սերն է։ Չենք կարող մենք ինչ-որ մի բան կորցնել։ Իսկ մենք կորցնում ենք, որովհետև մեզ պառակտում են, որովհետև մեզ բաժանում են, ասելով սա հինա, սա սրանական է, նա նրանական է, նա էսա, նա էնա։ Մենք սրբերով չենք հավաքված։ Մենք մարդ ենք, մեղավոր մարմնում, բայց արժանապատվությամբ, սիրով։ Մենք իրավունք չունենք հեռանալու Աստծուց, որովհետև Աստծուց հեռանալով կորցնում ենք ամեն ինչ։ Եվ այս նույն մեր դրոշով, մեր օրներքով, որը շուտով կներկայացնեն մեր ընկերները, մենք փորձեցինք համախմբել այն ամենը, ինչ որ մենք ունենք, հավաքական մեր կերպարը, եւ այդ ամենի վրա ստեղծել մեր վաղը, այսօր ու վաղը, գաղափարային առումով, գաղափարաբանության առումով, մեր տեսակի ու պայքարի առումով։ Ես նորից եմ կրկնում, շնորհակալ եմ բոլորիդ, որ հիմա ներկա եք, որովհետև ձեր ներկայությամբ դուք նորից հիմնավորում ենք մենք եւ ցույց ենք տալիս հանրությանը եւ ամբողջ աշխարհին, որ մենք միասնական ենք։ Մեզ համար կապ չունի սա հասարակական կառույց է, կուսակցական չի, ուրեմն ես պետք է այնտեղ չլինեմ, կամ հակառակը, ես հասարակական կազմակերպություն եմ, այնտեղ կարող է լինենք կուսակցական, ես չեմ, մենք հայ ենք, մենք բոլորս մի գույնի ենք, մեր գույնը մեր հողն է, մենք այդ գույնին ենք, ու այդ գույնը մեզանից ստանում են, ու դա վտանգված է, ու վտանգված ենք բոլորս։ Կարծում եմ սրա մասին, երբ որ նման այս ամենի մասին ես խոսում եի հենց այս դահլիճում, հենց այս համերավայր, հենց այս տեղում 2020 թվականի սեպտեմբերի 8-ին
շատերը դեռ չէին մեզ լսողները չէին պատկերացնում։ Օրեր անց եղավ պատերազմ եւ մենք տեսանք այն արհավիրքը ել ավելի ինչ որ տեղի ունեցավ։ Դավադիր եւ դավեճանական հարվածները մեր թիկունքում։ Եվ երբ որ մեզ ասում են, որ ժողովուրդը բթացած է, անջատված է, հիասթափված է, հավատացած եղեք, սա նույնպես մանիպուլյացիոն աշխատանք է արվում, որպեսզի մենք յուրաքանչյուրս մեր մեջ հավատա այդ մեր էգոին օգնի, որ մեր էգոն թույլ չտա, որ մենք կարողանանք գործենք ու շարժվենք։ Իսկ այս ընթացքում այն պատրաստ մեխանիզմը, ապազգային մեխանիզմը, գլոբալիստական կոչվի, թե ոնց, այդ մեխանիզմները կոնկրետ աշխատում են։ Թույլ չտալով մեզ, այս ընթացքում տարբեր պատճառներով մեր էգոն շոյելով, որ մենք չմիանանք։ Ես նորից եմ ուզում բոլորիս հիշողության մեջ արթնանա, որ մենք ծառն ենք, ունենք պտուղ եւ ունենք արմատ։ Իսկ ծառը կարողանում է լավ պտուղ տալ, երբ որ արմատները հողի մեջ է եւ ամուրը։ Եվ հողը պարարտ է։ Մեր հողը վաճառեցին, մեր հողը մեր տակից տանում են։ Տարբեր պատճառներով։ Ու մենք իրավունք չունենք թույլ տալու։ Եթե մենք չվերադառնանք նորից մեր Աստծուն, մեր հավատքին, եթե մենք չվերադառնանք, չվերականգնենք մեր բարոյականությունը, մեր բարոյական ներսի սկզբունքները, մեր արժանապատվությունը, ուր էլ ուզում ես գնա, ուր էլ գնանք, մենք չենք ունենալու այն արժանապատիվ կյանքը, որովհետև մենք մեր հողի համար չկռվեցինք, որովհետև մենք մեր հողը չպահեցինք, որովհետև մենք թույլ տվեցինք, որ մեր հողը մեր տակից տանեն ու մենք դա գցում ենք յուրաքանչյուրիս վրա, յուրաքանչյուրիս մեղադրելով։ Շնորհակալ եմ բոլորիդ ու վստահ եմ, որ մենք դեռ շատ անելիք ունենք միասին, ոնց որ եւ այս տարիների ընթացքում սկսած 80-ականներից այսօր սկսած այս 3 տարին մենք բոլորը շատ անելիք ունենք եւ ես վստահ եմ, որ միասին մենք ասորնությամբ շատ կարճ ժամանակ հետո կվերականգնենք այն ամենը, ինչ որ կորցրել ենք։ Կունենանք այն, ինչ որ նույնիսկ չենք կարող պատկերացնել։ Եվ մենք ունենանք, ես վստահ եմ։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես ուզում եմ ձեզ բոլորի խնդրել եւ մեկ րոպե լրությամբ արգել մեր ընկերներին հիշատակել։ Ինչքան զոհեր ենք տվել, որ պահենք այս հողը մի բուր, անունը Հայաստան պահենք։ Արյունի ծովեր ենք տվել, որ պահենք այս հողը մի բուր, անունը Հայաստան պահենք։ Քրտինքի ծովեր ենք տվել, որ գորդը Բուրաստան պահենք։ Տաճարներ ու ոստան պահենք, այս մի բուր քարեղեն հողում։ Այս մի բուր քարեղեն հողում դեռ ինչքան ջանք է հարկավոր, որ պահենք հացը հոգևոր, որ պահենք քայլը մեր այս խենդ քարատրով փրչող կյանքի հետ, որ պահենք մեզանով լեցուն մեր ոգու տարեկից լեզուն, սեփական մեր բույրը պահենք ու պահենք համը սեփական մեր գույնը պահենք եւ ապրենք տանը սեփական եւ տոհմ ու գերդաստան պահենք ու պահենք այս հողը մի բուր, անունը Հայաստան պահենք։ Հարգելի ներկաներ,
այժմ կնչի Հայաստանի Հանրապետության օրհներգը։ Իսկ այս պահին առանց վարքյան կորցնելու ես ցանկանում ներկայացնել կազմակերպության խորհրդանիշները, դրոշը, շաբաթագիր, զինանշանը եւ օրհները։ Խնդրեմ ձեր ուշադրությունը։ Կազմակերպության դրոշը կարմրամանուշակագույնն է, ոսկեգույն ծոփքերով, որի կենտրոնում ոսկեգույն հայկական խաչն է, իսկ խաչի 4 թևերի մեջ ժամանակագրական կարգով զետեղված են ոսկեգույնով 4 պատմական նշաններ։ Վերին ձախ մասում արշակունյաց արևը երկու արծիվների միջև։ Վերին աջ մասում մեհենագիր խաչը, ստորին ձախ մասում Բագրատունյաց առյուծը, ստորին աջ մասում Ռուբինյանց առյուծը։ Դրոշը խորհրդանշում է Հայաստանը եւ քրիստոնեությունը։ Խնդրեմ զինանշանը պատկերով։ Այո։ Կազմակերպության զինանշանի հիմնագույնը կարմրամանուշակագույնն է, որի կենտրոնում ոսկեգույն հայկական խաչն է, իսկ նաև 4 թևերի մեջ, ինչպես կազմակերպության դրոշի վրա, զետեղված են ոսկեգույնով 4 պատմական նշանները, արշակունյաց արևը, երկու արծիվների միջև, մեհենագիր խաչը, Բագրատունյաց առյուծը, Ռուբինյան առյուծը։ Իսկ օրհներգը կազմակերպության եւ շրջայցի ես իմանուշ Հայաստանի բանաստեղծությունն է, երաժշտությունը Տիգրան Մանսուրյանի, ես խնդրեմ իջեցնեմ կազմակերպության օրհներգը։
Շնորհակալություն։ Այս պահին ես խնդրեմ մեր տեխնիկական տնօրենի պատասխանատուին ներկայացնել Հայ ազգային ճակատի կայքը, խնդրեմ շատ հակիրճ, այն արդեն գործում է, խնդրեմ։ Ինչպես տեսնում եք, Armenian National Front կետերեմ հպմամբ կարող եք մուտք գործել մեր կայք, կայքը ներկայացնում է հիմնականում ընկերության բաղադրիչ մասերը, այսինքն մարմինները, գործունեությունը, ծրագրերը, անդամակցությունը, հանրային կապը և դարանը։ Հիմնականում իրադարձությունները ներկայացվելու են այստեղ, հենց գլխավոր էջում, սպասվելիք իրադարձությունները, ստորև ներկայացված է որդներքը և գրոշը, հպմամբ կարելի ավելի մանրամասն ծանոթանալ, մարմինները ներկապահին կայքը փուլում է, աշխատանքային փուլում է, կայքում գործում են նաև ոչ միայն կազմակերպության մասին, այլ նաև հայկական հայ հերոսների խոսքերն ու կոչումները, որպեսզի ավելի շատ երիտասարդությունը ազգասիրություն ունենա։ Ունենք նվիրատվության բաժին նաև, հիմնականում կանոնադրությունը և ամեն ինչ այստեղ ներառված է։ Կայքը համապատասխանում է ներկայիս բոլոր ստանդարտներին, ունի հավելվածային տարբերակով, այսինքն կարող են հեռախոսի միջոցով մուտք գործել, տեսնել։ Ունենք սոցիալական կայքերը ներկապային 4-ն են, հետագայում ավելի շատ են։ Նաև, ինչպես նկատեցիք, ունենք լեզուներ, ընթացքի մեջ այս ամեն ինչը և շուտով տարբեր լեզուներով մեր կայքը հասանելի է լինելու ցանկացողին և յուրաքանչյուր ոք կարող է ծանոթանալ և տեսնել և միանալ գործունեության։ Բարի, շնորհակալություն։ Այս պահին մի փոքր ևս լիրիկական զեղում, քանզի մեր մեջ հայրենասիրություն, ազգասիրությունը բոլոր հավաքվածներից մեջ և շատ-շատերի մեջ այնքան շատ է, որ դա է հենց պատճառ հանդիսացել այսօր և մեր հավաքի, և մեր միացության, և այսօր, և ընդհանրապես, և այն մղումները, որ մենք ունենք, որ բոլորս միասին փորձում ենք տարածել մեր ազգի, մեր ժողովրդի միջև, դասելն է դեպի մեկ-մեկու, դասելն է դեպի հայրենիքը, մեր կարևորագույն հենասյուներին, ազգայինին, մեր խորհրդանիշներին, դրա համար այս պահին մենք էլի չենք կարող անդրադարձ շանել մեր Հայաստանի համար, որտեղ մենք կարծում եմ գալիք սերունդներին պարտք ունենք, վերադարձնելու նրանց այն Հայաստանը, ինչ կար մինչ այս պատերազմը, վերադարձնելու նրանց այն Արցախը, ինչը որ մենք ունեինք։ Բայց այս պահին ես առաջարկում եմ մենք կընտրենք Համոսայանի իմ Հայաստանը բանաստեղծությունը, խնդրեմ։ Ես Հայաստանն եմ, իմ արմատները, քարերի մեջ են իմ արմատները, նախաստեղծ ու բիրտ հավետենության տարերի մեջ են իմ արմատները, իմ սաղարտները, սարերի մեջ են իմ սաղարտները, անաղարտ ու կիրթ հավետենության արևի մեջ են իմ սաղարտները, այս եմ, այսքանն եմ, ես Հայաստանն եմ։ Այս տեսանյութը այս պահին ընդգրկելով մեր հավաքի մեջ, ուսահեսնեմ, որ կարող էինք հրավիրել դերասանի, կամ ես, կամ որևիցե մեկս կարող էինք սա կարդալ։ Բայց մենք դա չարեցինք, որովհետև մենք ուզում ենք նաև սրանով ցույց տալ, որ մենք մեր անցյալի հետ ենք, մեր ներկայի և մեր գալիքի։ Եվ այս պահին, սիրով ելույթի համար ուզում խոսքը փոխանցել Հայ ազգային ճակատի գործադիր մարմնի ղեկավար Կարեն Արիստակեսյանին։ Խնդրեմ։ Հարգելի ներկաներ, բարեկամներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն վստահության համար, որ պարոն Գևորգյանը
փոխանցել է ինձ, քանի որ լինել հայ ազգային ճակատի գործադիր մարմնի ղեկավար դա այնքան էլ հեշտ գործ չէ այս պայմաններում։ Ես հպարտ եմ որպես հայ մարդ, որ համաձայնել եմ լինել այս կազմակերպության տնօրենը, նախկինում մկրտվել եմ Սավդարապատի հուշահամալիրում, 12 տարի եղել եմ Սավդարապատի հուշահամալիրի տնօրենը և նպաստել ազգային գաղափարախոսության տարածմանը Հիմա երկար չեմ ուզում խոսել, որովհետև այս օրերին շատ են խոսում ազգային գաղափարախոսությունից, ազգային արժեքներից։ Կուզենայի միայն ասել, որ այս օրերին մենք ոչ միայն հողով, այլ նաև հոգով շատ վիրավոր ենք։ Բայց այդ վիրավորված լինելու զգացումը միայն այսօր չի եղել։ Դա եկել է պետականության սկզբից, դա եկել է ավելի վաղ։ Պարզապես մենք մեր պետության, մեր պետականության հանդեպ գուցե եղել ենք ինչ-որ չափով ոչ շատ պատասխանատու։ Եվ ազգային խնդիրները բարձրացնելիս, դրանց մասին խոսելիս ես չեմ ուզում վիրավորել որևէ մեկին, որևէ պաշտոնյայի, որևէ իշխանության ներկայացուցիչի, որովհետև մեր թերությունները և թերացումների պատճառով է, որ հասել ենք այստեղ, այսօր, բայց կարծում եմ, որ ամեն ինչ վերջացած չէ և պետք է շտկենք և ուղղենք մեր մեջքը, իսկ մեր մեջքը շտկելու ուղղակի դիմադրողականություն ցուցաբերելու համար շատ կարևոր է ազգային միասնությունը, ազգային միասնության գաղափարը և մեր ուժը անշուշտ մեր միասնության մեջ։ Անկախ պետականության տարիներին մենք չձևավորեցինք ազգային գաղափարախոսություն։ Իհարկե ազգային գաղափարախոսությունը չի ձևավորվում շատ կարճ ժամանակում, բայց մենք կարծես ինչ-որ ձևով մեզ հեռու պահեցինք մեր մշակույթից, ավիրեցինք մեր կրթական և գիտական համակարգը, անտեսեցինք մտավորականությանը, քարոզեցինք հարևանների հետ, մեր ոխերիմ թշնամիների հետ բարեկամություն հաստատել, ինչ-որ բանից ելնելով, չհասկանալով հայոց պատմության դասերը, այդ դասերից չքաղելով, չսերտելով այդ դասերը և չստեղծեցինք, չսովորեցինք ազգակերտումի և ազգաստեղծման կարևոր դասերը, որ գալիս են դեռ ազատագրական պայքարից, Սարդարապատի հերոսամարտից, Արցախյան պատերազմից։ Չունեցանք ազգային գաղափարախոսություն և չունեցանք նույնիսկ այս տարիների ընթացքում օրենք ռազմավարական ծրագրերի մասին, որպեսզի պետությունը կարողանար ամուր ոտքի կանգնել, կառավարության փոփոխությունները չնպաստեին մեր պետության կազմաքանդմանը և այդ ծրագրերի հիման վրա չստեղծվեց, չվերլուծվեցին մեր սխալները, պարզապես։ Այսօր այս կազմակերպությունը փորձում է իր ուսերի վրա վերցնել ինչ-որ բան, նպաստել պետականաշինությանը, բայց անշուշտ կազմակերպության անդամների ջանքերով չէ միայն, որ կկարողանանք հասնել մեր ազգային իղձերի իրականացմանը։ Այստեղ պետք է աջակցեն և նաև քաղաքական կուսակցությունները, և կազմակերպությունները բարեսիրական հայ ժողովուրդը իր ազգային տուրքի գաղափարով, որը դրված է նաև կազմակերպության գործունեության մեջ և կանոնագրում։ Ազգային գաղափարախոսության
մասնագետներից մեկը Դավիթ Յաբլոնսկին ժամանակին մի բանաձև մեջ տալիս, ասելով, որ ինչքան էլ բնակչությունը մեծ լինի, տարածքդ մեծ լինի, ռազմական կարողությունդ մեծ լինի, եթե դու չունես ռազմավարական նպատակ եւ ռազմավարական կամք, այս գումարիլների արտադրյալը դառնալու է զերո։ Մենք կարծում եմ, որ պակասել է մեր մեջ ազգային կամքը եւ պետություն կերտելու, միասնաբար պետություն կերտելու կամքը։ Ունկնդրեցինք Համոս Արայանին, մեր բոլոր մեծերն էլ իրար նման են, որովհետև ազգը հայտնի ճշմարտություն է, չի կարող մեռնել այլ կերպ, քան ազգասպանությունից, որ նման է ուղղակի տաք լոգարանում երակը կտրելուն։ Բայց մեզ փորձեցին տանել այդ ուղղությամբ, ասելով, որ պատմությունը կեղծ գիտություն է, ազգային գաղափարախոսությունը կեղծ կատեգորիա է, որ պետք չեն մեզ պատմական դասերը, կեղծեցինք նաև ընտրություններ, բանտեցինք ազգային գործիչների, անվանարկեցինք ռազմական գործիչների ու հանգիստ նայեցինք, թե ինչպես է վարքյան առ վարքյան մեր ոտքի տակից գնում մեր հողը, մեր հայրենին։ Այսօր խորհուրդը Վարդանանց տոնն է եւ մենք բոլորս թեպետ մեզանից շատ են հեռացել Մամիկոնյանները, բայց մենք նրանց ուխտի դավանանքի բարոյական իմաստասիրությանը պարտական ենք։ Պարտական ենք որպես անկախ պետություն մեր արցախյան ազատամարտի հերոսներին, մեր բոլոր հերոսներին։ Ես չեմ ուզում կրկնել այն միտքը, որ մենք մեռելների սիրահար եւ կենդանիների թշնամի ենք, բայց մենք պետությունները, ինչպես Գարեգին Նժդեհն էր ասում, պետությունը կանգնում է մեծ մեռելների աճյունների վրա։ Եվ մենք պարտավոր ենք հարգել նրանց, մեր բոլոր մեծերին։ Եվ գուցե ժամանակն է եկել, որ հայոց պետականության տոների եւ հիշատակի օրերի մեջ ունենանք նաեւ հայրենիաց հերոսի օր, նոր հերոսների, նոր խոնարհումով, նոր նվիրումով, նոր հարգանքով նրանց նկատմամբ։ Ես հավատում եմ, որ մի օր ունենանք նաև վերլուծական լավ միտք, ազգային ծրագիր եւ կկարողանանք մեր ավակ ընկերների հետ համախմբված ստեղծել ազգային պետություն, ունենալով ազգային արժանապատվություն։ Ես հավատում եմ, որ յուրաքանչյուր մարդ, ինչպես մեր մեծերից շատերը Հայաստան ասելիս ակամա ոտքի պիտի կանգնեն, որովհետև Հայաստան ասելիս ոչ միայն մեր մեծերի, այլ յուրաքանչյուրիս ոտքը պիտի ծալվի, յուրաքանչյուրիս շուրջը պիտի վնասվի, բայց հավատում եմ, որովհետև հենց մեր մեծերի միջոցով է, որ մենք դառնում ենք Հայաստան եւ նրանց միջոցով է, որ ճանաչում ենք Հայաստանը։ Նրանք գիտեն, որ իրենք Հայաստանն են եւ իրենցով մեզ են պարգևում այն Հայաստանը, որի համար այսօր վաղը պիտի աշխատենք շատ, պիտի աշխատենք անդադար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի ներկաներ, եթե կան ելույթի ցանկացող անձիկ, խնդրեմ կարող եք մոտենալ, կամ եթե կան հարցեր կարող եք հնչեցնել, քանզի այսօրվա մեր հավաքը հայ ազգային ճակատի պարտահերթ ժողովը մոտենում է իր ավարտին։ Եթե չկան այդպիսի ցանկություններ եւ հարցեր, կրկին շնորհակալություն հայտնելով ձեզ, ես ուզում եմ ընթերցել այսօրվա մեր ժողովի, ինչպես բարի երդ։ Շնորհակալություն։ Դարձել ելույթ է։ Միասնաբար
քանի որ մենք բոլորս սարայում ենք մեկ գաղափարի, ունենալ հզոր անվտանգ հայրենիք, բարեկեցիկ կյանք մեր ազգի եւ ժողովրդի համար։ Եվ այս պահին մենք լավ չեմ խոսի։ Ընդամենը կթերցեմ այսօրվա մեր հավաքի, մեր արտահերթ հայ ազգային ճակատի արտահերթ ժողովի որոշումը, որ անցկացվեց ձեր ներկայությամբ, ձեր պատվելի ներկայությամբ։ Հայ ազգային ճակատ ազգասիրական, հայրենասիրական եւ բարեսիրական հասարակական կազմակերպության արտահերթ ժողովի որոշումը 11 փետրվարի 2021 թվական Հայ ազգային ճակատ ազգասիրական, հայրենասիրական եւ բարեսիրական հասարակական կազմակերպությունը, որի ստեղծման հիմնական նպատակն է հայոց ազգային գաղափարաբանության ձևավորմանը եւ ազգային պետության կերտմանը, ազգային բնավորության, ինքնության, հիշողության եւ գիտակցության ներուժի զարգացմանը, համախմբմանը եւ անբարմանը, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության եւ հայկական սփյուռքի միջև կապերի ամրապնդմանն ու փոխհարաբերությունների արդյունավետ զարգացմանը, Հայաստանի Հանրապետության եւ հայ ազգի նկատմամբ միջազգային բարենպաստ վերաբերմունքի ձևավորմանը նպաստելը 2021 թվականի փետրվարի 11-ին Երևան քաղաքում հրավիրված արտահերթ ժողովին որոշում է. Առաջին. Ստեղծել հայ ազգային ճակատ ազգասիրական, հայրենասիրական եւ բարեսիրական կազմակերպության խորհուրդ, մասնաճյուղեր եւ ներկայացություններ նպատակ ունենալով համախմբելու Հայաստանի Հանրապետության եւ հայկական սփյուռքի մտավոր, բարոյական ու հոգեվոր ներուժը եւ ազգային ջանքերը ի նպաստ եւ իշա Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության, հայոց պետականության զորացման եւ ամրապնդման։ Երկրորդ. հայկական սփյուռքի համայնքներում ստեղծել հասարակական, քաղաքական, կրոնական, բարեսիրական բոլոր կազմակերպությունների ներկայացուցիչներից կազմված միացյալ մարմինների եւ այդ մարմինների առաջարկությունների հիմամբ նրանց հետ խորհրդակցելով եւ համագործակցելով տարբեր բնագավառներում մշակույթի, կրթության, գիտության, առողջապահության, իրավական եւ տնտեսական զարգացման, արտաքին եւ ներքին քաղաքականության կազմավորել հայ ազգային ճակատ, ազգասիրական, հայրենասիրական եւ բարեսիրական կազմակերպության մասնագիտական հանձնախմբեր, մշակել հայոց ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական եւ իրավական պետության կերտմանը նպաստող ազգային ծրագրեր եւ ստեղծել ճանապարհային քարտեզներ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության եւ հայկական սփյուռքի տնտեսական, մշակութային, բարոյական եւ հոգեվոր զարգացման համար։ Շնորհակալություն։ Այս որոշումը տպագրված է մեր գրասենյակի աշխատակիցները կօգնեն վերջում ձեզ բոլորիդ ցանկության դեպքում բաժանելու եւ տրամադրելու համար։ Շնորհակալ եմ ձեր ներկայության համար։ Շնորհակալ եմ ձեր պատվերի ներկայության համար։ Բոլորիս բարի երեկ։